հիշում եմ 7-ը տարեկանի, երբ հաջախեցի ես մարզադահլիճ Պրասկամարդով զբաղվելու, ճիշտ ասած այստեղ մեծ ոգևորվածությամբ մտա, քանի որ այնպիսի Պրասկամարդիկներ էին մարզվում, ովքեր արդեն հաջողություններ ունեին, դա մոտիվացրեց ինձ, որ ավելի հաճախեմ Պրասկամարդով զբաղվեմ. Եվ նրանց տեսնելով ուզում էի ես էլ ինչ-որ մի արդյունք գրանցեի, բայց դեռ փոքր էի տարիքով։ Այնպես եղավ, որ մի ժամանակ մեկնեցինք Ռուսաստան, այնտեղ էի հաճախում մարզումների, հետո մի երկու տարի հետո արդեն վերադարձա էլ ես մարզադահլիճ և սկսեցի մարզումներս էստեղ ու մինչև հիմա այստեղ եմ մարզվում։ Անկեղծ ասած, ես փոքր ժամանակվանից մինչև հիմա ամեն մենամարտս, ամեն մի հաղթանակս հիշում եմ, նույնիսկ պարտված մենամարտերս, ամեն ինչ այսպես աչքիս տեսնում է։ Այդ տարիքային սահմանում չէի պարտվում ընդհանրապես, հետո արդեն տարիքս որ եկավ, երիտասարդների Հայաստանի առաջնությանը մասնակցեցի, այդտեղ առաջի Հայաստանի առաջնությանը երկրորդ տեղ գրավեցի, բաց թողեցի Եվրոպայի առաջնությունը, հետո մյուս տարի կարողացա հաղթել Հայաստանի առաջնությունը և Եվրոպայի մրցանակակիր տարա այդ տարի, ու հենց այդ ժամանակվանից ես հասկացա, թե ինչու համար եմ մարզվում։ Անկեղծ ասած, եթե ես երբ հաջողել եմ այստեղ, եկել եմ Պրասկամարդի, չեմ գիտեցել, թե ինչու համար եմ եկել, ուղղակի եկել եմ ինչպես բոլորը մարզվելու, չեմ գիտեցել, որ հնարավոր է Եվրոպայի չեմպիոն դառնալ, հնարավոր է աշխարհի, այդ մեդալից հետո ես զգացի այդ ամեն ինչը։ Հիմա այս մեզնից փոքր սերունդը ավելի երջանիկ է, քանի որ նրանք, որ հաջախում են արդեն Պրասկամարդի, մենք իրենց տեղեկացնում ենք, որ աշխարհի չեմպիոն կամ Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական չեմպիոն դառնալուց ինչ հետո ինչ հնարավորություններ, ինչ դռներ է բացվում ձեր առջև։ Նախ տեղեկացնում ենք, որ մտնելուց առաջ դալիշ պետք է կարդալ, թե ինչ է գրած դրան վրա, Պրասկամարդ է գրած, կարող է փոշմանը չուզենաս մտնես, մտնելուց ուրեմն պետք է նախապատրաստվել այդ նպատակներին։ Ինձ համար այս դալիճի շեկեղությունը այդքան է կարևոր, չէ՞։ Ցանկալի է բոլորի համար, որ դալիճները լավ պայմաններում լինեն և լավ պայմաններում նախապատրաստվես, բայց ամենակարևորը, որ մասնագետների հետ նախապատրաստվես։ Մարզիչներիս հետ մենք լավ կոնտակտի մեջ ենք մտել, իրար հասկանում ենք և նրանք տիրապետում են այսօրվա Պրասկամարդին, շատ հեռու է անցյալն ու այսօրվա Պրասկամարդը, հիմա Պրասկամարդը շատ առաջ է գնաց, շատ է զարգաց։ Ճիշտ ասած, շատ դժվար է մրցավարական այդ սխալ որոշումներից հետո ինքդ քեզ տրամադրելը, որ էլի մարզվես, էլի նախապատրաստվես գալիք այդ մրցումներին, մրցաշարերին։ Ես ամեն անգամ փորձում էի ինձ այդ ամեն ինչ այնպիսի տրամադրեմ ինքս ինձ իմ մեջ, որ ավելի շատ քաղեմ, ավելի լավը, դրա շնորհիվ ավելի շատ մարզվեմ, ավելի ագրեսիվ լինեմ մենամարտում, որպեսզի ընդհանրապես հնարավորություն չտամ նրանց, բայց սա Պրասկամարդ է։ Ինքան շատ են այդ ցավալի պարտությունները, որ առանձնացնել չեմ կարող, չնայած հիմա հիշեցի մեկը, 15 թվականի երևի թե Կուբացու հետ աշխարհի առաջնությանը մեդալի համար էի պայքարում, այդ հաղթանակից հետո կիսաեզրափակիչ էի արդեն մտնում, այդ Պրասկամարդիկը ճանաչված էր, դեռ ես ճանաչված չէի, քանի որ նոր էի տեղափոխվել մեծահասակներ, այդ հաղթանակը ինձ համար շատ ցավալի էր, քանի որ մեծ ուրախությամբ սպասում էի, որ ձեռքս պետք է բարձրացնեն և ես կիսաեզրափակիչում մենամարտեմ և այդ ժամանակ վիճարկվում էր օլիմպիական խաղերի ուղեկից։ Քանի որ այդ ամեն ինչը չեղավ, շատ տխուր տարա, ցավալի էր։ Ինձ
Թուրքիայում գիտեք վարկանիշային մրցաշարերում իմ մենամարտս այդ ժամանակ էլ փողացան, չկարողացա վարկանիշ ձեռք բերեմ։ Ճիշտ է, մեր տղաները 4 հոգի վարկանիշ ձեռք բերեցին, բայց ես ձեռնում էի մնացի։ Դրանց հետո պետք է մեկնեի Բաքու, միակ մրցաշարը այդտեղ էր սիրողականների, որ կարողանայի վարկանիշ ձեռք բերեի։ Ես համաձայնություն տվեցի, որ կմեկնեմ, թեկուս մենակ, եթե իմ անվտանգությունը ապահովեն վարկանիշի համար, դա իմ նպատակն է, իմ ուղին է, որ ես ընտրել եմ, չէի կարող ուղղակի այնպես թողել, որ առանց վարկանիշ մնայի։ Ես առաջ ուրիշ ոճի էի մենամարտում, ավելի խաղացային էր իմ ոճը, քանի որ տեսա, որ զգացի, որ այդպիսի ոճով ավելի շատ են մենամարտ գողանում, ամեն ինչ տեղափոխվեց լրիվ ուրիշ ոճ։ Արդեն սկսեցի ագրեսիվ մենամարտել, այնպիսի ոճ նախընտրեցին ինձ համար մարզիչների հետ իհարկե, որ այնպես հաղթեմ հակառակորդներիս, հնարավորություն չտամ մրցավարներին այդ իրենց սև գործը անել։ Սակայն այնպիսի հնարավորություն ընձեռնուեց ինձ, որ Վենեսուելայում կայանալիք մրցաշարում ինձ հնարավորություն տվեցին մասնակցեմ, այդտեղ պրոֆեսիոնալների մեջ պետք է մասնակցեի առաջի անգամ նրանց հետ, այդտեղ էր միայն վիճարկվում վերջի վարկանիշները, հենց այդտեղ կարողացա հաղթող ճանաչվեմ, շատ լավ բարձր ձևի պատվով ներկայացրեցի մեր երկիրը ու կարողացա վարկանիշ ձեռք բերել ամենավերջի պահին։ Ամենամեծ ուրախությունս էլ այդ պահին է եղել սպորտային։ Անկեղծ ասած, երևի թե դա ավելի ինձ համար ուրախություն էր, քան եվրոպական Եվրոպայի հաղթող ճանաչվելը։ Շատ դժվար ճանապարհ անցա։ Ոչ միայն օլիմպիական խաղեր, այլ նաև մենամարտ, ամենատպավորված մենամարտս դա է, քանի որ իմ կյանքում առաջի անգամ ես իրոք նոկդաունի ենթարկվեցի, ինքս չհասկացա, թե ինչպես։ Երբ հիշում եմ գետին ընկա այդ պահին, ընդամենը 2-3 վայրկյան է տևել, չէ՞, որ հարվածը ինձ կբավ եւ ես ընկա։ Այդ 3 վայրկյանը այդ մի ամբողջ կյանք իմ աչքի առջևով անցավ։ Ինքան բան եմ այդ 3 վարկյանվա ինքս ինձ խոսացի, որ ասում եմ ինչպես համատեղեցի այդ 3 վարկյանվա, այդքան բանը ինքս ինձ հետ խոսացի, տրամադրեցի։ Հիշում եմ, որ ինքս իմ մեջ ասացի, Տեր Աստված, խնդրում եմ ինձ ուշ տուր, որ ես կանգնեմ ու ես մրցակցիս այնպես հաղթեմ, ես է իրան նոկդաուն կամ նոկաունտի ենթարկվեմ, որ հայազգը տեսնի, ընտանիքս էր թե այդ մենամարտը դիտում, բոլոր նրանք, ովքեր օլիմպիական խաղերին են հետևում, բոլորը նստած նայում են, ես այդ ամեն ինչ իմ մեջս այդպես վերլուծում էի ու զգացի, որ արդեն գետնիմ եմ, ասես ասի Տեր Աստված, ուշ տուր, հելնեմ ու իրոք այդ պահին զգացի, որ մի մեծ ուժ ինձ մոտ ավելացավ, հնարավոր էր, որ այդ մենամարտից հետո երևի մի քանի մենամարտեր անեի, այդպես չէի հոգնել ընդհանրապես, ուզում էի այդ հակառակորդիս ոչնչացնել։ Հավոք նուս մենամարտս այնպես ստացվեց, որ մեր մարտավական կողքից ինձ հուշեց, որ մենամարտը հաղթում ես, պետք չէ ավելացնել, որպեսզի հարված չթողես, առջևում ավելի
ծանր մենամարտ ունեմ ռուսի հետ էի պայքարելու մեդալի համար արդեն չի պատկերացնում որ կարող է առաջի կամ երկրորդ ռաունդում մրցավարներ լինեն որ տան այն մյուս կողմ հակառակորդին քանի որ ակնհայտ ես առավելություն ունեի չպատկերացրեմ մի խոսքով վստահելով կողքիններին այդ հաղթանակս այդպես չստացվեց չկարողացա վերցնեմ այդ հաղթանակը բարդվեցի եւ ծերունին եկա դու շատ տխուր ինքս ինձ չէի կարող դրամադրել ինձ միշտ այդպիսի հարցերում օգնել են ընտանիքս եւ մարզիչներս միայն նրանց շնորհիվ է որ կարողացել եմ ելի ուշ գտնել այն ամեն ինչից հետո եւ կարողանամ ելի շարունակել իմ ճանապարհը դեպի նպատակ ես ինքս իմ մեջ զգում եմ որ ամեն մեկին է կարող եմ հաղթել ուղղակի այդ հաղթանակին հասնելու համար պետք է շատ ճիշտ ժամանակին ճիշտ պատրաստակամությամբ ճիշտ աշխատանք ռուսկամարտը շատ դժվար ցաներ մարզաձև է գիտեք ինքներդ պետք է ամենակարևորը ռուսկամարտում զգալ ժամանակը դու պետք է ամեն ինչ ժամանակին անես վարկյաններ ուշացրեցի չի ստացվի հաղթանակը ձերքից է կգնա Եվրոպայի առաջնությանը 17 թվականի չի սпасում որ այդ հաղթանակին այդպես սովորական կտանեմ քանի որ ես միշտ պատկերացրել եմ որ այդպես մեծ հաջողություն ունենալու դեպքում երևի թե ուրախությունից հնարավոր ինֆարկտ կխփի ինձ բայց մի տեսակ ես էլ ինքս իմ վրա զարմացա դե այդպես սովորական տարա այդ հաղթանակը բայց ներքուս դե բնական է շատ ուրախացա ուղղակի երևի ինքան եմ այդ հաջողությանը սпасի ինքան եմ հավատացել որ եղավ էլ չհավատացի որ արդեն այդ հաղթանակը արդեն իմն է մենամարտելիս գիտեցել եմ դե պետք է մենամարտս կողանան միշտ այդպես եմ մտածել ռինգ ու փորձել եմ այդ ամեն ինչը դրամադրել նրան որ հնարավորություն չտամ հակառակորդիս ինչ որ մի առավելություն թեթև 10 վարկյանանոց առավելություն տեղի ունենա իմ հանդեպ։ Հաստրել եմ արդեն ես էլ ճանաչել տամ մրցավարներին, արդեն այսպես կատակով միշտ ընկերներով ասում ենք, զզվեցրեց արդեն, այսքան իր հաղթանակը խոհացանք, բայց էլի ան երեսիպես եկել է ու իր հաղթանակը տանի։ Այնի տանք վերջանա էր դա։ Ես միշտ ինձ պահեցի մարզավիճակում, որպեսզի 19 թվականին բարձր կարողանամ պատվով ներկայացնեմ։ Այդ դիտխոսը, որ ես նվաճել էի, պետք է մի ձևի պահել, չէ՞։ Ավելի դժվար է պահելը ինչի համար։ Դարձեն երբ դու ես հաղթողի կարգավիճակում, բոլորը քո դեմ են պատրաստվում։ Դի վիզը դելի պա շատ լավ ախպերս։ Նորմալ է։ Դաշ քեզ ախպերս։ Այդ ես։ Ես ի՞նչ կա, սա լավ խփես։ This way.
Ֆրանսիացի բրանսկամարտիկի հետ դեռ վաղվանից էի պատրաստվում։ Մեծ ոգևորվածությամբ ու բարձր տրամադրությամբ գնացինք ռինգ։ Այդ ժամանակ Կարեն Ղազարյանի մարզչի հետ էի, ինքը նշեց պատասխանատվությունը իր վրա այս մեր հավաքականից։ Գնացել էինք նրա հետ ու հենց ռինգ մտնելուց առաջ մեր հիմնն է հնչում։ Արթուր Հովանեսյանը արդեն հաստր էր, հա, վերջացրեց եվրոպական խաղերը, հաղթեց, ձերքը բարձրացրեցին, պարգևատրեցին, ես նախապատրաստում էի դա ամբողջ ժամանակում ու արդեն երբ հիմնը հնչում էր, ես կանգնած սպասում էի, հենց վերջացրեց ու ես պետք է ռինգ մտնեի, այսինքն արդեն այդ հիմնը լսելուց մեծ ոգևորվածությամբ մտա ռինգ, որպեսզի այդ պատերազմում հաղթեմ։ Մարզիչներիս հետ միշտ քննարկել ենք, որ մի օր գալու են պա, որ հանդիպելու ենք նրա հետ, նույնիսկ այն ժամանակ, երբ ինքը ուրիշ քաշային կարկում էր։ Միշտ զգացել ենք ներկուստ, որ մեկ այդ բրանսկամարտիկը մի օր ուշ թե շուտ պետք է իմ քաշային կարկը բարձրանա ու գիտակցելով, որ ինքը ֆավորիտ է, գործող աշխարհի չեմպիոնն է, օլիմպիական խաղերի փող չեմպիոնը, ավելի դժվար նրա հետ պետք է լինի մենամարտը, քան մյուսների հետ ու երևի թե տարուց ավել նախապատրաստվել ենք հենց նրա դեմ, որ իր արդյունքը տվեց։ Դրանով ապացուցեցինք ոչ միայն խոսքով, այլ արդեն ապացուցեցինք գործով, ցույց տվեցինք բոլորին, որ մարզիչները մեր մասնագետներ են, նրանք հաջողությունը այս անգամ կրկնապատկեցինք, կարողացան ապացուցել, որ մեր այս մարզադալիճը այս պայմաններում նախապատրաստվելը այդքան կարևոր չէ, իշխանով, որ մասնագետի հետ նախապատրաստվել է։ Շատ լավ նախապատրաստվում ենք աշխարհի առաջնությանը, հիմա մի քիչ ուրիշ ձև եմ նախապատրաստվում, շատերը ինձ ասում են, դե ինչու վիտամիններ չես օգտագործում, հիմա փորձելու եմ այդ ամեն ինչը օգտագործել, վիտամիններ եմ օգտագործելու և տեսնեմ այդ ամեն ինչը ուր է տանելու, չնայած միշտ այն կարծիքին եմ եղել, որ ինչ էլ նապաստակին սրսկես, այրուց չի դառնա, պետք է սիրտդ մեծ լինի հաջողության հասնելու համար, դու հիմա նախապատրաստվում ենք նրա դեմ, հիմա արդեն ավելացավ ևս մի քանիսը, չէ՞ որ երկու քաշ արդեն միացան իրար, բայց ամենաշատ ֆավորիտն էս նրան եմ համարում, հենց նրան է պարտվեցի աշխարհի կիսաեզրափակիչում, անցած շատ մեծ ցանկություն ունեմ նրան հաղթելու, որպեսզի ռևանշ լինի, բարձր կարգի բրանսկամարտիկ է, անկեղծ ասած միայն ներգրավությամբ ես իմ մեջս գիտեմ, զգում եմ, որ միայն ես կարող եմ նրան հաղթել։ Պայքարում եմ աշխարհում առաջինը լինելու համար, արդեն հասել ենք այն աշխարհ, որ երկրորդն ենք աշխարհում, բայց իմ նպատակներից մեկը, որ աշխարհում առաջինը լինեմ, առաջին համարը։ Երևի թե մոտակա տարիներում կտեղափոխվեմ արդեն պրոֆեսիոնալ բրանսկամարտ, ունեմ այդպիսի նպատակներ, բայց նպատակներս մինչև չիրագործեմ սիրողականում, չեմ տեղափոխվի, այսինքն պետք է նվաճեմ այդ բարձունքը։ Խմորումներ ինչ էր ասես կա, չէ՞, բրանսկամարտում, բայց դրանք ինձ չի հետաքրքրում, ես իմ գործն եմ անում, պատվով պետք է ներկայացնեմ մեր երկիրը։ Ամեն անգամ, երբ տուն եմ մտնում պարոնքից հետո, միշտ առաջի հարցը, երբ ինքը ինձ դիմավորում է դրան մոտ, առաջի հարցը դե հայրիկ հաղթեցիր, նրա մեջ այսինքն արդեն կարողացել եմ մտցնել այն, որ ամեն ինչում պետք է հաղթող դուրս գաս։ Եթե ընդրի բրանսկամարտը, ես չեմ խոչընդոտի, թույլ կտամ, որ մարզվի,
բայց ինչ որ մի սպորտաձևով հաստատ պետք է նա զբաղվի։ Ցավալի կլինի, որ բռնցքամարտով զբաղվի, քանի որ չեմ պատկերացնում, որ ես մի օր նստեմ ու նայեմ, թե ինչպես են իմ որդուն հարվածում։ Այո, լավ է, ինձ խփեն քան նրան։ Օրինակ ֆուտբոլ նայելուց ասում եմ, գնդակին ինչու են այսպես խփում ու ինչ որ մի բան է հորինում, ինչու այսպես չեն խփում, քան բռնցքամարտում ինչու են վերջում միշտ իրար փաթաթվում։ Այդպիսի հետաքրքիր հարցեր է տալիս, որ ինքը դե ասում ես, լավ, ինչպես բացադրեմ, դե ինչու են փաթաթվում, ինչու են ծեծում։ Արի երեխային ասա, դե ինչու են իրար ծեծում, վերջում է փաթաթվում։ Մեկ-մեկ ես էլ եմ նայում, ասում եմ, լավ, ինչու մարդ են մարդում կծեծում։